Բարև ձեզ, բարեկամներ։ Բաց TV-ին նորից հյուրընկալվել է Ռուսաստանի հայերի միության համաշխարհային հայկական կոնգրեսի նախագահ ՅՈՒՆԵՍԿՕ-ի բարեկամ փիդեսփան Արա Աբրահամյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Աբրահամյան, գիտեք, չէ՞, որ ապրիլի 15-ն է, ձեր ծննդյան օրը։ Այսօր դուք անընդհատ զբաղված, գործերի մեջ զբաղված։ Ես նախ ուզում եմ մեր հերոստատողների անունից շնորհավորել ձեզ, որտեվ ամեն տարի իհարկե անցնող իր պրոբլեմներն է բերում, իր հոգսերը, և դու շարունակում եք ձեր գործը անկախ ամեն ինչից։ Ինչպես է դա ձեզ հաջողվում։ Գիտեք, շատ շնորհակալ եմ շնորհավորելու համար ծննդյան օրվա արդիվ։ Մենք պետք է սիրենք մեր գործը, մենք պետք է իմանանք այն գործը, որ մենք անում ենք, դա ոչ մեկին չի վնասում, այդ ճիշտ հակառակը, դա միացնում է մեզ, դա փոխշահավետ է։ Եվ որ մենք այդ գործերով ենք զբաղվում, արդեն մարդ չի զգում իր հավակնությունը, չի զգում, թե երբ ժամանակ անցավ, տարիները, այ իրոք, տարիները, տարին ցավոք սրտին երևի մի շաբաթ է տևում, որ տարին անցնում է, մեկ էլ տեսնում արդեն տարին անցել է, տեսեք արդեն ապրիլին ծննդյան օրն է եկել։ Մոռացել էինք։ Չեմ մոռացել, հեսա մենք շուտ արագ գնում ենք, որ պետք է հավաքվել են, չեն թույլ տալիս, որ մոռանամ։ Անտած հիշացում են, անտած զանգեր, անտած եւ այլն։ Իհարկե, մի անգամ եւս շնորհավորելով, ես ուզում եմ մեր ընկերներին ասել, որ սիրելի բարեկամներ, Արա Աբրահամյանին ճանաչում եմ 30 տարի։ Այն 30 տարի, ամեն անգամ ավելի շատ, դե հենց մի հատ գումարի։ Ճիշտ է, ավելի շատ փաստոր է։ 92 թվականին գումարի տես։ 32 տարի։ Եվ սիրելի բարեկամներ, գիտեք, այն բարությունը, որ կա նրա մեջ, ինձ միշտ զարմացել է, որովհետև իր աշխատանքային գործնեության ընթացքում ինչքան լավություններ է արել մարդկանց, բայց այնքան շատ հալածանքներ է ստացել հատկապես Հայաստանի Հանրապետության թե նախկին, թե ներկա իշխանությունների կողմից, բայց երբեք չի չարացել։ Երևի դա գալիս է ձեր մայրիկից, ում ես նույնպես բախտ եմ ունեցել լավ ճանաչելու։ Այո, դա գալիս է իմ ծնողներից, իմ մայրիկից և իմ անցած ճանապարհից։ Գիտեք ինչ կա, եւ որ դու նորից եմ ասում, որ մարդ սիրում է իր հայրենիքը, սիրում է, ես սիրում եմ մարդկանց, դա կապ չունի, իմ բարեկամն է, իմ ընկերն է, իմ եղբայրն է, իհարկե իմ եղբայրս իր տեղը ունի, որպես եղբայր, բայց եթե որ խոսքը գնում է բարեկարության մասին, եթե ես գիտեմ իմ եղբայրը կարող է իր ընտանիքը լավ ձևով պահի, ինքս ով աշխի տուն ունի, տեղ ունի, արդեն իմ համար առաջնահերթային նա, ովքեր տուն չունի, տեղ չունի, մարդկանց շոմի բանով ապահովեմ, օգնեմ։ Ես մենք նկարահանել եք, չեմ ման, պետք է որ ունենակ կվարտիրայինք բաժանում, նկարաններ։ Պատկերներին հիշում եմ։ Այո, մենք եթե ունեք այդ կադրերը գտեք, այո, փախստականների 237 կվարտիրա։ 237 բնակարան, 2, 3, 4, 3 շենքում։ Այո, 3 մեջ շենքի։ Այո, նվերեցինք։ Եկ ուզեք այդ կադրերը հանեք, մի հատ աղջիկ կար, եթե հիշում եք, եւ որ սերտիֆիկատը տվեցի սեփականության, մայրիկը չկար, ինքն էր եկի, ուրախությունից լացեց։ Այո, քիչ մնաց շատապի, լավ հիշում եմ։ Ես տեսեք ինչ, այդ մոմենտը, որ ինքը լացեց, ինքը ված զգացի, ես հիշեցի ինձ 10-րդ դասանում, որ մենք ոչ տունն էինք, ոչ տեղ, ոչ չունեինք։ Գիտեք, բայց այսօր ինքան հպարտ ուրախ, որ ես կարող եմ ուրիշներին նվիրել, ովքեր նրա կարիք ունեն։ Գիտեք, մարդ պետք է իր, եւ որ ես մի գործ անում եմ, մեկին շո մի օգնություն, ես ուրախանում եմ, որ Աստված ինձ այդ հնարավորությունը տվեց եւ կարողացա իրանց օգնեմ։ Դա ոնց ասեմ, դա մենք պետք է այնպես մենք զարմանում են, որ դա ոնց կարելի ասենք այս ձևի վերաբերել, դա շատ բարեկամներ, ընկերներ նեղանում են, ասում են, այդքան մեծ գործեր ես անում, մի քիչ մեզ օգնի, ասեմ, քո ի՞նչն է պակաս, աշխատանք ունես, փող ունես, ամեն ինչը, մենք պետք է մի քիչ գումնտար լինենք, մի քիչ իմանանք մեր ժողովրդին, եթե հնարավորություն ունենք, այո, մենք պետք է, եթե դու չես օգնում, վատ խոսքեր մի ասա, եթե չես օգնում, մի վնասիր, դա արդեն օգնություն է, հետո երկու լավ բառ ասա, քաղցր ձևով ասա, այդ բառը ամիջան ձևով կարել, ես զարմացել եմ դրա համար, որ միշտ այդ լավությունները ձեզ իշխանությունները չեն ներել։ Ասեք մի բան, չեմ հասկանում, այսօր իմ ծննդյան օրն է, դրա համար միայն իմ մասին լավ բաներ եք ուզում ասեք, դա տարօրինակ է իմ համար։ Ես կարծում եմ, որ նրանցից ոմանք էլ ձեզ կշնորհավորեն։ Այս շատ են շնորհում, շատ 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 մարդիկ,
Եթե քեզ կա հայողներ, դա թող իրանց մնան հայուի հետ, դա չի վերաբերվում։ Այո։ Որտեվ ես ոչ մեկին ոչ մի վատ բան չեմ արել, երբևիցե։ Միայն կարողացել եմ, եթե կարողացել եմ, օգնել եմ։ Եթե չեմ կարողացել, այ ասեց ես վնաս չեմ տվել, կամ ուրցե վատ բան չեմ ասել։ Այնպես որ հայողները իրանք իրանց են հայում։ Առաջերտին ես իրանց հաշվում եմ, դա իրանց անցնում, ոչ թե ինձ։ Ասում են ապրիլ ամիս է, լիդերների ամիս է։ Տեսեք, ապրիլի 17-ին էլ ծնվել է Կարեն Դեմիրճյանը, որին դուք լավ ճանաչել եք դեռ երիտասարդ տարիներին։ Այո։ Ինչ մեծություն էր Կարեն Սերոպիչը։ Եթե քեզ Կարեն Սերոպիչը այն ժամանակ պետություն էր ղեկավարում, ազգ։ Մի ազգ, որ ուներ իր տրադիցիան, ուներ իր կուլտուրան, ուներ իր հպարտությունը եւ իր տեղը։ Ցավոք սրտի այսօր այդ ամեն ինչ ինչ-որ թվեցի եւ լիքը այլ բաներ, երկիրեր կառուցում, հպարտանում էր իր երկրով։ Ձեզ նման ուրախանում էր, որ մարդիկներ կարողանում են։ Ցավոք սրտի այդ ամեն ինչը մենք այսօր չունենք։ Ոչ ունենք մեր ազգի այսօրվա կուլտուրան, ոչ տրադիցիան, ոչ բարեկամությունը, ոչ ընկերությունը, ոչ հավատքը, այն ժամանակ հավատքը այլ էր։ Այս կար հավատ միար ժամանակ մարդկանց մեջ։ Իսկ մենք չունենք, կար վստահություն, դա շատ կարևոր բառ է, վստահություն, որ ես ձեզ վստահում եմ, որ դուք այսպես գործանեք, եւ դուք էլ ինձ եք վստահում, որ ես կօգնեմ, իմ խոսքը կատարեմ։ Դուք էլ ձեր կողմից եք վերցնում դա։ Վստահությունը շատ կարևոր է։ Այնպես որ այդ ժամանակները մենք անցել ենք, հետո մենք շատերս այսօրվա իշխանությունն են, ասում եմ, մենք պետք է մեր պատմությունը մոռանանք։ Հին, նոր, ես իմիջ բաժանելը անհասկանալի է։ Երասածներից ոչինչ չի կարելի հասկանալ։ Առաջի նախադասության վերջում արդեն նոր նախադասությունը իրարակացում է։ Դեր մի քիչ անհասկանալի է։ Ես արդեն հոգնել եմ իր մասին շուտ ցետատներ բաներ ասել եմ։ Գիտեք, ինքան են ասում, որ ես չեմ կարող ավելի ավելի այսօր ոչինչ չասենք։ Ասենք, խոսենք։ Չէ, լրությունն էլ ինչ որ բան ասում է։ Չէ, լրություն չի։ Ես կարող եմ ասել, այդ երկիրը կարելի անել այնպես, որ երկիրը, քու երկիրը, քու պատմությունը չմոռանա, հավատքը չմոռանա, վերականգնվի։ Եվ գիտեք, իշքը չպետք է վախեցնեն, մարդը միայն վախացնում է իր ազգին, իր ժողովրդին։ Ինքը միայն ասում է, պատմական Հայաստանը հակասում է ներկա Հայաստանին։ Հետո էլ ասում է, ներկա Հայաստանը խանգարում է պատմականը, չես հասկանում, ինչա ուզում ասել, աբսուրդի թատրոն։ Իրոք աբսուրդի թատրոն, մենք այսօրվա օրը այդ աբսուրդի թատրոնը, այո, ծանր չորանեմ։ Ես միշտ հիշում եմ, դա իրոք սխրանք էր, որը դուք արեցիք, որտեղ ես ներկա եմ եղել առաջին օրվանից մինչև վերջին օրը, երբ ես հաջողվեց աֆրիկյան գերությունից ազատել հայ օթաչուներին և ռուս նավաստիների, իսկ այսօր Բաքվի բանտերում այդքան ռազմագերիներ կան, այլ չեմ խոսում Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության մասին։ Լավ, ինչպես կարելի էր թույլ տալ, որ նման իրավիճակ ստեղծվի։ Էլի կարևոր հարց եք տալի, չեք պատկերացնում։ Դա հայ ժողովրդին պատիժն է բոլորի։ Այսօր մենք պետք է ամեն մեկը իմանանք, որ մեր բարեկամ, մեր եղբայրը, մեր ընկերն է դեռ նստած։ Մեր հերոս գերիներն են ընդդեմ, որ հայրենիք էին պաշտպանում, որ մեզ էին պաշտպանում։ Դա ինձ գալիս է, իշխանությունից է գալիս։ Ոնց ուզում եք ասեք, իշխանությունից է գալիս, եւ որ ղեկավարը պատկերացում չունի երկրի շահի մասին, պատկերացում չունի երկիր երկրի շահի մասին, սա դրան է գալիս։ Եվ որ նա պատկերացում չունի, այսօր չի մտածում իր ապագայի մասին, ինքը այդ խնդիրները դրանց է գալիս։ Ամեն ինչ իր պատմությունն ունի, ինքը միշտ սիրում է ուրիշների վրա գցելու, ինքը չի հասկանում, խելոք մարդիկ կան։ Ինքը այսօր 18 թվականից բերել է այսօր սրան։ Կամած, կամած իր չարած գործերը, իր ոչ ճիշտ ղեկավարելով իշխանություն երկիրը, ինքը բերես այսօրվա իրավիճակին։ Տեսեք, Ղարաբաղը տվեց։ Այսօր ոչ մեկը չի զբաղվում, չի խոսում, այլ ելույթ ունեցավ, չի ուզում ասել, բայց էլի ասեմ։ Մի չի խոսում, հələ այդ մարդկանց վերադարձման մասին ինչա անում։ Բա մեր ընդդեղի եկեղեցիների պատմական մշակութային շենքերի մասին ինչա անում։ Այսօր ոնց է ու մետա քննարկում, ասում եմ, բնակարաններ եմ տվել։ Լավ, տվեք, մենք մոռանանք մեր պատմությունը։ Տվեք, թող իրանք բոլորը մնան Հայաստան, ես դեմ չեմ։ Մոռանանք այդ մեր պատմական, դա մեր Հայաստանն է, մեր երկինն է։ Եվ նորից եմ ասում, երբեք Ադրբեջանը չի պատկանել Արցախը։ Երբևիցե։ Եվ երկրորդը, չեմ հասկանում, ի՞նչ է, այդ ձևի վերջ, այդ ձևի վերջավորություն ադրբեջանցին եթե լներ մեր նախագահ չեր անի։ Պարոն Աբրամյան, ես գիտեմ, թե որքան ծանր եք տանում Արցախի հանձնումը, թշնամուն, տեսեք,
այսօր ոչ մեն Արցախի, ես ցաներ եմ տանում այսօր Հայաստանի Հայաստանի տեսական վիճակը, Հայաստանու քաղաքացու գյուղացի վիճակը, ես դա եմ դրան եմ ցաներ տանում, ես ցաներ եմ տանում այն մարդկանց, որ մենք կորցրել ենք, ես ցաներ եմ տանում, որ մեր գերիները գտնվում են Ադրբեջանում, մենք իրենց չենք ազատում, ես ցաներ եմ տանում, որ կան մարդիկ, իրենց երեխաներն են մանկալիս, իրենք պատասխան չեն ստանում, կամ այդպես կարող եմ թվել 800,000 խնդիր. Տեսեք, ես ասում էի, Արցախը երբ որ անցավ ադրբեջանցիներին, այսօր ադրբեջանական վանդալները քարուքանդ են անում Արցախի հայկական պատմական հուշարձանները, եւ դուք որպես ՅՈՒՆԵՍԿՕ-ի բարի կամքի դեսպան դրա համար շատ ցավում եք, այ հետաքրքիր է, ՅՈՒՆԵՍԿՕ-ն այդ մասին ինչ որ բան մտածում է անել, կամ դուք ՅՈՒՆԵՍԿՕ-ին այդ հարցի համար արդյոք դիմել եք? Այ տեսեք, դա վերաբերում է հայ մարդուն, Կապչունի, Սփյուռքում թե Հայաստանում, ամեն մի հայ մարդուն, այդ ամենը կախված է մեր բոլորից. Ես ինչ եմ արել, ես բացել եմ հատուկ փոքր մի հատ ընկերություն Ամերիկայում, որը զբաղվում է այդ խնդրով, ուղարկում է նամակներ, մոտավորապես 90,000, 100,000 նամակներ, ամբողջ աշխարհում մեկ, բացատրում ենք եղելությունը, բացատրում ենք, թե ինչ կա դա, ուղարկում ենք իշխանություններին, ուղարկում ենք ՅՈՒՆԵՍԿՕ-ին, ուղարկում ենք ՄԱԿ-ին, դա ենք անում, նկարանում ենք ֆիլմ, ցույց ենք տալիս, կա անգլերեն, ռուսերեն, եկարծեմ հայերեն էլ կա, չգիտեմ, բայց նայեք, մեկը նայեք, ասեք, ես դա եմ անում, ես այսօր զբաղվում եմ այդ 120,000 եկած փախստականներին, թե ինչով մենք կարող ենք օգնել, որ այդ մարդիկ հետ վերադառնան, ոնց իրանց կարգավիճակը Արցախում գարանտիա տան, ապահովենք, որ մարդիկ կարողան իրենց տները հետ վերադառնան, դա իրանց հայրենիքն է, եթե մենք հայրենիք, մենք ուզում ենք մեր հայրենիքը կորցնենք, իրանք չեն ուզում իրանց հայրենիքը կորցնել, ես իրանց հետ խոսում եմ, ես իրանց հետ աշխատում եմ, այ հիմա կապի մեջ եմ, այո, մենք պետք է բոլորս իրար հետ միասին գաղեցի դատարան տանք իրանց, թոտան, թոտան կամ պիսացան խնդրեն, թոտան իրանց կարգավիճակը որոշի, դա պետության ղեկավարի գործն է, թե մենք բոլորս ինկուպատրից ենք առաջացել, արդեն մենք մոռացել ենք, իմ, որ ասում եմ, իմ քույրեր, եղբայրներ ինքը ում նկատի ունի, իմ քույրեր, եղբայրներին, որ դիմում է, քույրեր, եղբայրներին, եւ եթե քույրեր, եղբայրներ են, ուրեմն պետք է չվերաբերվես, չթողնես անտերության մեջ. Դա է խնդիրը. Գիտեք, ցավալի է. Արտադիս տանում եք ուրիշ տեղ, բերեք լավ բաներից խոսք. Մենք կարող ենք ստեղծել շատ լավ մի պետություն. Շատ ապահով պետություն. Մեզ ոչ մեկը ոչ մատնացուց կանի, ոչ էլ այսօր մենք գիշերը վախեցած կքնենք, ոչ էլ պետության ղեկավար անդադ կասի, տեսեք, հարցակվելու է. Ոչ. Եվ խաղացում կլինի, եւ ամեն ինչը իրար հետ միասին. Սա բոլորից, ես էլ եմ ասում, դա ես չեմ կարող հասկանամ ամեն անգամ իրան լսելուց, թե ինքա ոնց է, դա խնդիր է առաջանում, բերեք խոսակ, որ մեր մասին, Ժորժյան, մենք կարող ենք իրար հետ միասնական շատ լավ երկիր կառուցել։ Գիտեք, պարոն Աբրամյան, ապշելի է, որ այսօր Հայաստանի իշխանությունները ասում են, հայ ժողովրդի մեծ մասը արևմտամետ է, բայց սովորական հարցումները ցույց են տալիս, որ մարդիկ ավելի շատ արևելքի, Ռուսաստանի կողմնակիցները, եւ չի կարելի հայ եւ ռուս ժողովրդներին այսպես միմյանց դեմ հանել ու արել։ Գիտեք ինչ կա, ես նորից մի քանի անգամ ասել եմ, երբ տասնյակ, հարյուր անգամ, գիտեք ինչ կա, թույլ մարդը կարող այդ մոտեցումը ցույց տա, ինչ էր կատարում մինչեւ այդ, տեսեք, ես խոսում եմ առաջվա, ինձ որ հարցնում են, չէ՞ որ ես էլ եմ աշխատում հայ մարդը, Հայաստանի եւ այլը, ես ասում եմ, Հայաստանը երկար տարիներ Ռուսաստանի հետ է, եթե գիտեք ինչ կա, ամերիկացի, եվրոպացի, ինքան դա ասում ամերիկացի, եվրոպացի, դու ինչ ունես իրանց այդ պայմանավորված, ինչ թուղթ ես ստորագրել, մի անգամ ասա, ասա ով է մեզ ապահովելու, ով է բազադնելու այստեղ, ով է մեր սահմանները հսկելու, ով է մեզ գազ տալու, ես նորից եմ ասում, ինքը անդադ գալիս ենք, ինքը խոսում է, եմ տեսեք, միշտ ասում է, գիտեք, բայց տեսեք մի հարցով, ասում եմ, որ գյուղերը տալիս ենք, դա չի նշանակում, որ պատերազմ չի լինի, մեկ էլ ասում է, որ գյուղերը տալիս ենք, դա տալիս ենք, որ պատերազմ չլինի, եւ նա, եւ նա, երկուսն էլ ասում է, որ տեսեք, էլի, որ ինչ կլինի, ես նախապես ասում եմ, այո, գիտեք, հեղափոխության ժամանակ մարդիկ երկու դրոշակ էին պահում, ցարական Ռուսաստանը եւ կարմիր, որտեղ մեր կարմիրներն էին գալիս, կարմիրների դրոշակներ հեղափոխականներին, հիմա ի՞նչն է, մեկնայա, մեկնայա, ոչ մեկը պետք չի, ով ասի, որ ամերիկան ու եվրոմիությունը մեզ գարանտիա է տալիս, մեր անվտանգություն, մեզ ապահովումա բոլոր խնդիրները, որ մեզ պետք է, մեր ապրանքները կարող ենք իրանց մոտ վաճառելու, եւ այլ, եւ այլը, եթե դուք գարանտիաներ ունենք,
եւ իրանց գրանցաները չեն փոխի, օրինակ ուկրաինյան, չէ, այսօր իրանց համար շատ կարեւոր է, իրանք ամեն ինչը զրկվել են ուկրաինայի համար, տեսեք չեն թույլ տալիս որ գյուղատեսական ապրանքները վաճառեն, թույլ տվեցին մի տարի անցավ, հիմա թույլ չեն տալիս, տեսեք, բայց ինքը ուր է այդ գարանտիան, շատ խնդիրներ կան, շատ խնդիրներ կան, ուր ես մեզ տանում, մենք տեսնենք, ասեք, բայց ժողովրդին ուր է, մենք հանելուկ չենք լուծում, ռեբուս չենք լուծում, վատարեք ասեք, ասեք ժողովուրդ ջան, սա է, այսօր հեքիաթներ է պատմում, ասում է, ես իրանց հետ հանդիպեցի Բրյուսել, այնպիսի փայլուն մի, ուր է բարատը, բերեք ցույց տվեք, ասեք սա ստորագրել եմ, սա իմ գարանտիան, շուտով կգան, ասենք Ամերիկայի բազաներ այստեղ կդնենք, եւ մենք մեր հողերը, մեր պատմական հողերն էլ հետ կվերադարձնենք, կամ այսօրվա հլ պատմական թողնել պատմության համար, այսօրվա մեր հողերը, որ Հայաստանն է, որ ընդունված է միջազգային, մենք ոչ մեկին չենք տա, այդ տերմինալոգիաները, այդ սենց տարբեր խոսքերով ասելը, սա այդ թոքու շրջապատի համար։ Պարոն Մավրամյան, ես պիտի ասեմ, որ վերլուծաբանների, քաղաքագետների մեծ մասը այն կարծիքին են, որ Բրյուսելում տեղի ունեցած եղակող հանդիպումը Փաշինյանի, Եվրոմիության և Միացյալ Նահանգների բարձրաստիճան անձանց հետ, դա փաստորեն դեմարշ էր ի դեմ Ռուսաստանի, և արդյունքում այդ նույն վերլուծաբաներն ու քաղաքագետները ասում են, որ դրա արձագանքները մենք 1-2 ամսից կզգանք, թե ինչ օրին են հասցրել Հայաստանը այդ իրենց հանդիպումը։ Գիտեք ինչ կա, դա փոքր երեխային էլ արդեն պարզ է, որ Ամերիկան Եվրոպացան ակտիվացել է, ինքը ոչ մի արժանիք չուներ այնտեղ, որ սա Ռուսաստանի, այնքան որ Ռուսաստանի վնաս է, այսօր եւ Ամերիկան է պատրաստ փող տալու ժամանակավորապես, եւ Եվրոպան, տեսեք միլիարդներ այնտեղ են տալիս, լավ կլինի որ երկրորդ ընդունածած ֆորոդն էլ լինի, բայց մենք դա թանկ գինենք վճարելու դրա համար, շատ թանկ, հետո եթե ինքը ասում է մենք իրանց հետ էլ լավ կլինենք, իրանց հետ էլ լավ կլինենք, այդպեսի բան չկա, չի լինում, այսօր չեմ ուզում խոսամ, մենք մեր անցած ճանապարհը, իրանք որ ինքը ինչ որ ասում է, շատ ես ինքս եմ դժգոհ Հայաստանի եւ Ռուսաստանի շատ հարաբերությունների մասին, բայց ով է բերել 18 թվականից, ինքը բերես, չէ, այս ամեն ինչին, իհարկե, իհարկե, դա երկար պատմությունն է, բերեք այդ անցնենք, էլ հանգիստ խոսանք, լավ, հանգիստ զրուցենք, հա, տեսեք, ավելին ասեմ ձեզ, անտակ գիտեք ինչ, մի քիչ ծննդյան օրը, մի քիչ նվեր արեք, բրզնենք, առանձին մի օր կգանք, մենք սա հարցերը կանենք, հա, ինչ լավ նվեր կուզենայի այսօր որ ստանայի, ես լավ նվեր կուզենայի, որ մեր ժողովուրդը մի քիչ ստոպը սեղմեր, մի քիչ մտածեր ազգի մասին եւ միասնականության մասին, ինքը ասում է, ժողովուրդ ջան, եթե ես իրանց հետ լավ եմ, իրանք մեր հարցերը չեն լուծի, էլի մենք պետք է լուծենք, բա որ մենք պետք է լուծենք, ինչու էս ուժները մեղադրում Ռուսաստանին, ինքը իրան հակ ասում, ասեմ էլ եմ ասում, իհարկե մենք պետք է, ժողովուրդ ջան, մենք պետք է, ես դա միշտ եմ ասել, մենք պետք է այդ հարցը լուծենք, բայց մենք պետք է ունենանք բարեկամ երկիր, երկրներ, բարեկամ երկրներ, որը մեր համար թիկունք կլինի, խնդիրներ կան, որ մեզանից է կախված, մեզանից շատ ոչ մեկ հետաքրքրված պետք է չլինի, մեզանից շատ հայ ուրիշ ազգը չի կարող լինել, ոչ ռուսները, ոչ էլ այլ ազգերը, մենք առաջին պետք լինենք հայ, մենք առաջին պետք է պաշտպանենք մեր հայրենիքը։ Եմ մի հարց եմ ուզում տալ, պարոն Աբրամյան, վերջին շրջանում, հատկապես վերջին մի քանի ամիսներին, մեծաթիվ օտար երկրացիներ, հնդիկներ, տոչիգես այլ ազգիներ, գալիս են Հայաստան, ավելին հող են առնում, տուն են առնում, և մեր ազգաբնակչությունը մի տեսակ դառնում է խառնի ճաղաճ, չես հասկանում, ովում բարեկամ է, սա ինչ հետևանք կարող է ունենալ։ Այսօր մի քանի հետևանք կարող է ունենալ, օրինակ ես մեծ Հնդկաստանից եկած քաղաքացիները, չէ, գալիս են Հայաստան, 120,000 հնդկացի եկել, 120,000 հնդկացի, մեզ աշխատահուշ պետք է, ես դեմ չեմ, բայց այդ ամեն ինչը պետք է լինի սիստեմային մոտեցում ունեցող մի հասկանալի բան, իմի եկել է մեր գյուղում, օրինակ աշխատում, ես իրանց եմ վարձել, այն ժամանակ ես վարձում էի մեր հարևանին, տալիս էի օրեկան 30,000 դրամ, որ գար առավոտից երեկոյան աշխատել, իմի տալիս էի 5,000 դրամ, հնդիկն աշխատում, մենք ում վնասեցինք, մենք պետք է մակրոէկոնոմիկի հաշվարկ անենք, թող գան, եթե դա շահավետ է մեր երկրին, եթե դա հսկողության տակ է, եթե դա մեզ օգուտ է տալիս, բա մեր քաղաքացիները որտեղ գնան աշխատեն, եթե դու բերես մեզ աշխատաուժերին, ես էլ եմ ասում, Հնդկաստանի քաղաքացիները շատ մեծ հարգանքով են վերաբերվում, մենք պետք է նախորոք հասկանանք,
նախորդ կիմանանք իրանք որտեղ են ապրում, ինչ են անում, ինչով են զբաղվում, որ ուղություններով են զբաղվում, թե իրանք գալիս են մեր քաղաքացիների համար, որպեսզի աշխատանքը տեղից այսօր մեծ գումար չեն ստանում, սոցիալական խնդիրներ շատ շատ կան, ինչ ասումա դա չի համապատասխանում իրականությանը, չէ՞ որ ես եմ շփվում, չէ՞ որ ես բարեկամներ ունեմ, չէ՞ որ տեսնում եմ, այդ խնդիրը, այդ մասին ոչ մեկը չի խոսում, բացի վալա այդ ընդդիգները եկել են, շատ լավ է, բայց այսօր սա գործի իրանք են անում, շատ փոքր մասը ովքեր ասենք բիզնես բաների հետ ծերնատույա, ելեն չի տանի, դեսի մեծ գումար տա որ գա աշխատի, բայց եթե դա համակարգ մտածում ցույց տա, տեսեք, այդքան աշխատող մարդիկ կաշխատեն, աշխատավարձ կստանան, հարկեր կվճարեն եւ այլ եւ այլը, հիմա ընդդիգները ի՞նչ գիտեն վճարում են թե չէ վճարում, ես գիտեմ որ ովքեր որ աշխատում են իմացած մարկանց հետ, ոչ մեկը ոչ մի բան չի վճարում, իսկ ցենց մարդիկ կվճարեն, հաշվար կա պետք անել, ամեն ինչը պետք է պրոֆեսիոնալ մտածում ցույց տալ, բայց չկա այսօր, մենք պետք է ունենք օրենքներ հստակ, երբ են գալիս ու մոտ են գալիս բոլոր մատն այդ կերով անունով ազգանունով ծննդավայրով հսկողության տակ լինի, որ գալիս են որտեղ են ապրում, ոնց են ապրում եւ այլ եւ այլը, եւ իշխանովա մեզ օգուտ, այդ մասին ո՞վ է խոսում, բաթել խոսան, ասեն, իհարկե ես դեմ չէ որ մարդիկ գան Հայաստան, մենք բոլորս էլ ներս գնանք Հայաստան, իհարկե մետ լավ է, բայց մենք իմանանք գանք Հայաստան ինչ անենք, ոնց անենք, եղած աշխատանքային շուկան մենք գործանենք, եւ այստեղ մի փաստ էլ կա, որը ուզում եմ ձեր ուշադրությանն ու մեր ուկրաինների ուշադրությանը ներկայացնել, իշխանությունները այսօրվա այդ երկորների նույն հնդիկներին եւ իշան որոշել են տալ ընտրություններին մասնակցելու իրավունք, ու պատկերացնու՞մ եք դա ինչ է նշանակում, դե գիտեք իշքա մեզ չէ տալիս հայերիս, այո, այո, հայերը իրավունք չունեն մասնակցելու, որ անձնագիր ունեն հայկական, իսկ հնդիկը որ եկել է 1-2-3 շաբաթ կամ մի տարի, արդեն նա պիտի վարը ընտրի, հա մեր երկիրը պիտի պատժող լինի մեկը, այսօր իշխանություններն է, ես նորից եմ ասում, էմիգրացիոն օրենքներ պետք կլինի, էմիգրացիոն հստակ օրենքներ, յուրաք եկան իշքան աշխատաշուկա ունենք մենք, իշքան մարդ պետք է մերոնք աշխատեն, ոնց որ իրանք վերցեցին, ով իրանց տեղ աշխատեց, իշքան գործազրկություն ունենք, մեր իշքան մարդիկ են գալի դրսում աշխատելու, շուտով դա էլ չի լինելու, եթե իրանք այդ քաղաքականությունը տանեն, գիտեք շատ մեծ խնդիրներ կան, բայց էլի չկա, այսօր չկա, այո, ես իհարկե շատ ցավում եմ որ մենք այսօր ի վերջո լավ որ ենք, էլ ինչ ոնց գիտեք իշքա, հիմա շատ ես խորամանք հարցեր եք տալի, մենք սկսում ենք էլ հետ վերադառնալ, գիտեք այսօր հնդիկներ կա, բոլորներ կան, մենք իմանանք պետք է համապատասխան մարդիկ կան, մենք տեսնենք ինչի կարիք ունենք, մենք կարիք ունենք լավ մասնագետների, ասենք IT-շնիկների կամ ասեմ պրոֆեսիոնալ տոկարների լավ եւ այլ համապատասխան մեր դեսպանությունները կան, ինչով են զբաղված, բա թող զբաղվեն դեպքում վերցրեն իրանց այդ ընդեղ իրանց երկրում Հնդկաստանում, իրանք գան դեսպանություն, սիրուն կուրսերն անցնեն, մեր լեզուն սովորեն, կամ գոնե մի քիչ իմանան, գոնե իմանան մեր տրադիցիան, լեզուն սովորել դնենք մի հարկում, տրադիցիան իմանան եւ իմանան որ դեղին գնում եւ ինչ են անելու, այո, եւ նոր քվյարկեր ու իրավունք տան, այո, բայց դա դա պատահականություն է, գիտեք ինչ էս է, այս հայտարարություն է սա, հայտարարություն, հայտարարություն, բաղը դա ամենամեծ խնդիրն է դառնալու, ես դա որ sense գնա, ես չգիտեմ Հայաստան կլինի որ խնդրեմ, լինի թե չլինի, բարոն ապրան, բայց այսօր ամենակարևոր հարցը իհարկե Ձերտան Ինդիան օրն է, որը ես ուզում եմ միշտ հիշատակել, որտեղ գիտեմ որ տարին գոնե մեկ անգամ թեկուզ օրվա վերջում կարողանում եք շատ մտերիմներին հավաքվել, հավաքվել, ես մեծ առաջի օրը իմ Ձերտան օրը դա պատկանում է իմ բարեկամներին, իմ եղբայրներին, քույրերին եւ ոնց ասեմ ամենամենամենը մտիկ, հետո ես ցնունդ եմ անում, ավակում եմ բոլորին, պարզ է, դե իհարկե հրաշալի ընտանիք ունեք, երեխաները փայլուն, հատկապես ձեր ավակտային շատ եմ լավ ճանաչում, Վլադ Աբրահամյանին, փայլուն ազնվորություն, ով բավականին ինքնուրույն դարձավ դեռ 17-18 տարեկանից, որքեւ հիմա չի առաջ է նրա այսպես աճը տեղի ունեցել, այսօր կներեք անհամեստության, գուցե ձեզանից վատ բիզնեսմեն չի, այսօր լրիվ ճիշտ եք ասում, հիմա ես եմ իրան լսում, այո, եւ ինքը շատ կարեւոր, շատ լավ աշխատանք է տանում, իր բիզնեսն ունի, իր մոտեցումն ունի,
ինքը շատ հարցերով ինքնայինս օգնում։ Նույն Հայաստանի հարցով այ լոֆտը, որ ինքը եւ ֆինանսավորում է եւ այնտեղ դա հասարակական կազմակերպություն է, ասում է պապ, իմ հետ գործ ունես։ Ասեմ, պիճա, ես գործ ունեմ, ես շուրթ եմ գործ ունեմ։ Դուք եթե ուզում եք այդ լավ գործ անեք, ասում եմ, մենք քաղաքականությունից դուրս ենք։ Այո, ինքը գիտեմ, որ չի խաղում։ Ինքը չէ, բոլորը, ես 7 երեխա ունեմ, մեկը մեկից լավ բոլոր տեղերը։ Ամերիկայի քաղաքացի կա, ես իմ տարբեր ամեն ինչ կա, մեկը մեկից շատ լավ, ես հազար անգամ օրեկան փառք եմ տալի Աստուն, աշխարհամենաերջանիկ մարդն եմ, որ այդ երեխաներ ունենք։ Բոլորը ունեն կրթություններ, բոլորը պիտանի, բոլորը իրանց տեղն ունեն։ Բոլորը հայրենասեր են։ Դուք ահռելի մեծ շրջապատի տեր անձնավորություն եք։ Մեկ-մեկ հիշեցում եք ինձ հայտնի ֆիլմի, հայտնի հերոսին, Յուրի Զետաչկինին։ Ես երբևիցե 1 ռուբլի չեմ գողացել։ Այդ մեկ, երկրորդը, մի րոպե ասեմ։ Ես բարի կամքի դեսպան եմ։ Որպեսզի դու դառնաս բիզնեսմեն, բարի կամքի դեսպան, այդպես ոչ մեկը Գեստապո չեր ստուգում, որ իրանք են ստուգում։ Թե ես չկան գումար ունեմ, ինչ եմ աշխատել, ոնց եմ աշխատել, որտեղից եմ աշխատել։ Հիսուսը որ Ամերիկա բոլոր երկրների միշտ շատ մոտիկ լավ հարաբերությունների մեջ է։ Ինձ 14 երկիր իրանք բարձրագույն պարգևներ։ Այո, բարձրագույն պարգևներ են, դա չեն տալիս։ Ես կարող եմ իմ փողերը, մի վագոն Մորանում եք, որ ներկա եմ եղել այդ։ Այո, դուք ներկա եք։ Քեսից ավելի Արգենտինայում, Հարավային Կորեայում, Ֆրանսիայում, Կուբայում։ Այո։ Չինաստանում, Կուբայում, վեզես։ Դասեք, ես արցան էի նվիրում թանգարանին Ֆրանսիայում Պոշտի մալիդով։ Ուրեմն, որպեսզի այդ արձանը դնեն, դե գրում Հարա Աբրամյան։ Արձան դնեն, իրի մեծ ստուգում է, թե իրանց ով է տվել դա։ Կարող է ինչ-որ մի տեղ ես չեմ եղել, այն ինչ որ կարող է լինեմ, կամ մի տեղ ինձ սխալ եմ պահել, կամ մի տեղ այն չեմ։ Իմ շատ ես 400 տարեկան չեմ, 7000 մարդ եմ, բոլորն եմ գիտեն, այսօր բոլորն էլ ճանաչում են, թե ոնց եմ անցել և ինչ ճանապարհ եմ անցել և ինչ փորձ ունեմ։ Գիտեք, իսկ մենք սիրում ենք, դες անտեղի տեղը մարդկանց հայու ենք, ես օրնակ ինչ եմ արել, իսկ անտեղ չեմ դնում, չէ՞։ Բայց ինչ ասած եք ասում են, ես դրա համար այդ ասածները ինձ հակապնում, դրա համար հենց օրը օր չի, ես ասեմ, որտեղ ոչ մեկի ոչ վատություն եմ արել, հազարավոր, 100,000-ավոր մարդկանց, 100,000-ավոր, միայն լավություն լավ եմ եղել, այսօր բաստեղ 3 միլիոն չափ հայկը, հայրիմիցունը, ֆինանսավորում եմ, դա թող մեր ալեգար գա ֆինանսավորի, քան անգամ բացեցին, ասի բացեք դուք էլ այդ օրինակ ծառայեք, ես էլ գնամ թոշակի։ Բացեցին ու անմիջապես փակեցին, հասկացան, թե ինչ կան արել։ Պարոն Աբրամյան, իհարկե ուզում եմ մեկ անգամ էլ շնորհավորել ձեզ այդ լավ օրվա կապակցությամբ։ Եկեք մեր ժողովրդին, համբերություն, համբերություն, մեր ժողովրդին, համբերություն, մի քիչ մտած, մենք շատ լավ ազգ ենք, շատ, մենք հերոս տղաներ կործեցինք, տասնյակ հազարավոր այս տարիների ընթացքում, մեր հայրենիքը պաշտպանելու, երբեք չմոռանանք, եկեք իրար հետ միասին մեր ճանապարհային քարտեզով գցենք ու իրար հետ միասին գնանք։ Կա ինստիտուտ Արարատյան Ալյանս, որ այսօր ինչ որ ասեցի զբաղվում է, ինստիտուտն է բացել, որ զբաղվում է Ղարաբաղի խնդիրներով, պատմամշակութային հուշարձանները, որ չքայքայեն, չսպանեն, չանեն։ Մենք շատ դառը փորձ ունենք, ով ինչ ասում է, գիտեք, ասում է, դե չէ, ոչ մի բան չի լինում, էսա լավ կլինի։ Եվ որ մենք իրանց հետ լավ ենք, իրանք ոչացեցին ամեն ինչ, Փաշյանը մոռացել է, տեսեք սոցիալական ժամանակ, այնտեղ 100,000-ը, 500,000 մարդեր այր ապրում, ամեն ինչ ոչացվեց, Ղարաբաղում տեսեք նոր են սկսել, իսկ Նախճեվանում, որ 67-75%-ը հայեր էին, գերեզմանոց չեն թողել, Ադրբեջանի բոլոր, մեր մարշալներին, չկա, հետքը չկա, մարշալների, արձանները, տեսեք, մեր, այո, ամեն ինչը, այսօր ում ենք, ուր ենք հետո, ինչ խաղաղություն է զուտ, միար ժամնակել ասում է, այսօր ուզում է 4 գյուղ, վաղը 44 գյուղ, այսօր ցախ ես իմ քանի 31 գյուղերում նստած են ադրբեջանցները, մենք մեր սահմանները, մենք խաղի սահմանը լավ քաղաքականություն եմ տանում, երկրին նստած են, մեզ հսկում են, առանց իրանց ոչինչ չեն կարողանել, ճանապարհները բոլոր ամեն ինչ հսկում են, հենց ոնց որ ամբողջ աշխարհն իրան են տվել, ժորդեն ու վախացնում է այդքանից հետո։ Գիտեք, ես զգում եմ, որքան եք ցավում այդ ամենի համար, որտեղ։ Գիտեք, ես ամեն ինչ ունեմ, իհարկե ցավում։ Հերացրա, ես խնդրում եմ, բերեք վերջացնեք։ Այսօր ցանկանանք բոլորին մեր ազգին համբերություն, նա որ ժողովրդ ջան, կստեղծենք, կգանք, եթե միասնականություն լինի։
պետք է մենք պրոֆեսիոնալ ստեղծենք, պրոֆեսիոնալ կան մարդիկ, սուպեր պրոֆեսիոնալ իշխանություն ունենանք, որ իրանք գիտեն ինչի համար են եկել, իրանք ծառայեն հայրենիքին, ոչ թե կլանին, այսօր կլանից են ինքը խոսում, իրա կլանն է, այսօր չկա իր դեմոկրատիա, իրա ո՞րն է դեմոկրատիան։ Պարզ է։ Դե թող ասի դեմոկրատիա, որ ասում ես դեմոկրատիկ երկիր եմ, ամենալավ օրենքներն ունենք, ո՞րն է, բա ասի մենք էլ իմանանք, եւ իրա դեմոկրատիան մեզ ինչի է բերել, թող էլ ասի, ես դեմ չեմ, եթե ինքը կարող է, եթե ինքը գիտի, բա ասի մենք հանգիստ լինենք, ես ասել եմ, ինքը ֆիսկալագիցկի գենոցիդ անում ազգին։ Եա, պարոն Աբրամյան, ուրախ եի այսօրվա համար։ Ես էլ եմ շատ ուրախ։ Ո՞նց էի։ Այո, ամենս։ Անտա տանում ես, էլի դրա համար ես եկել։ Ես ասացի, բերեք այսօր դրականին կնամա։ Գիտեք ինչքան լավ մարդիկ կա։ Այդ Իմիրճյանից ասացիք, այսօր ինչքան։ Դե տեսեք գրողների միության վիճակը։ Տեսեք։ Փարշապինի է, գրողների միության շինքը եւ նկարիչների միության շինքը պետականացրել են, որ հետո վաճառեն, որպես հյուրանոցներ։ Դե նայեք, ամեն ինչ էց էտա, ակադեմիան Բոլոր ամեն ինչ, ժուրնալիստների միություն, կոմպոզիտորների միություն, տեսեք վիճակները իրանց, մտեք այս շենքը տեսեք, այդ մարդկանց վիճակը տեսեք, սա խայտառակություն։ Գիտեմ դուք ժամանակին որքան Եվ ժամանակին այո, բոլոր ստեղծագործական ես միշտ բոլորին օգնել եմ, ամեն ինչով իշխով կարողացել եմ, 100 հազարավոր, միլիոնավոր դոլարներով։ Ես գիտեմ, միայն գրողների միության ամեն տարի 120 հազարի մրցանակա, բացության գումար է տալու։ Ես բոլորտեղ ամեն ինչ միշտ աշխատել ենք հնարավորության սահմաններում օգնել ենք։ Մենք առանց մեր ոնց ասեմ, կուլտուրայի, սովորությունների, տրադիցիայի մենք պետք է չենք դառնա։ Այո, պետք է պահպանել։ Այո։ Եվ շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ, ես եմ շնորհակալ։ Շնորհակալ նորից ծնունդ ձեզ։ Շնորհակալ ցեզ։ Ձեր բարեկամներ, այսպիսին է իր ծննդյան օրը Ռուսաստանի հայերի միության համաշխարհային հայկական կոնգրեսի եւ բարի կամքի դեսպան Արա Աբրահամյանը, միշտ բարի, միշտ շփիտով եւ ամենակարևորը միշտ լավատես։